Պարոն Օրինակյան, դուք Մեծամորի 15 կոտորակ 1 ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահն եք, կներկայացնեք քանի ընտրողից քանիսն են այս պահին մասնակցել քվեարկության։ Ընտրատարածքն ունի 1774 ընտրող, այս պահի դրությամբ մասնակցել է 750-ից ավել ընտրող, բավականին ակտիվ է։ Ես նման բան չեմ տեսել երբևէ, ունեմ փորձ ընտրությունների մասնակցելու, երբևէ չեմ տեսել նման ակտիվություն, վաղ առավոտյան ժամը 8-ից քաղաքացիները բավականին ակտիվ մասնակցում են ընտրությունների, ինչպես տեսնում եք, մինչև հիմա հոսքը չի դադարում, տեսնենք։ Շատ լավ, ինչ որ բոլորին մասնակցել պարտադիր ընտրություններին։ Ընտրախախտումներ արձանագրել եք։ Ոչ, շատ նորմալ, բավականին կազմակերպված, բոլորը։ Իսկ միջադեպեր, որոնք եղել են։ Չէ, որովհետև տեղամասում տարածքում բոլորը, ասենց ասած, նույն հողի ջրի մարդիկ են, բոլորը իրար ճանաչում են, նորմալ կազմակերպում ենք ամեն ինչը, ոչ մի խնդիր չկա։ Տեսեք, մյուս ընտրատեղամասերում հանրապետության լինում են կրկնակի դեպքեր քվեարկության, կա որ քվեաթերթիկներից մեկը բացակայում է, նման դեպք եւ այլն չի գրանցվել ձեզ մոտ։ Չենք արձանագրել, դիտորդներ են եկել, ԵԽԽՎ-ից են եկել ներկայացուցիչներ, բոլորը արձանագրել, որ նորմալ ժողովրդական ընտրություններ են կազմակերպում։ Շատ լավ, շնորհակալ եմ։